Վրաստանում այս պահի դրությամբ գրանցվել է 63 բարձրագույն ուսումնական հաստատություն, ըստ Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալների։ 2024-ից 2025 ուսումնական տարվա դրությամբ երկրում մասնավորապես բարձրագույն ուսումնական հաստատությունների թիվը 2,3 անգամ գերազանցում է պետական ուսումնական հաստատությունների թվին։ Ավելի կոնկրետ, վերջին տվյալների համաձայն Վրաստանում գրանցվել է 19 պետական և 44 մասնավոր համալսարան։ Եթե վիճակագրությունը նայենք տարածաշրջանային տեսանկյունից, բարձրագույն ուսումնական հաստատությունների ինչպես մասնավոր, այնպես էլ պետական թիվը ըստ տարածաշրջանների հետևյալ տեսքն ունի. Թբիլիսի 44, Աջարիա 8, Իմերեթի 4, Կախեթի 3, Մցխեթա-Մթիանետի 1, Շիդա-Քարթլի 2, Սամցխե-Ջավախեթի 2, Սամեգրելո-Զեմո Սվանեթի 2։ Չնայած այն հանգամանքի, որ Վրաստանում մասնավոր բարձրագույն ուսումնական հաստատություններն անհամեմատ շատ են պետականներից, ուսանողների մեծ մասն ուսանում է պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Մասնավորապես ազգային վիճակագրական ծառայության վերջին 2024-ից 2025 ուսումնական տարվա տվյալների համաձայն Վրաստանում գրանցված է ընդհանուր առմամբ 187 800 ուսանող, նրանցից 108 300-ը պետական բուհերի ուսանողներ են և միայն 79 400-ն են մասնավոր բուհերի ուսանողներ։